Դուք տեղյակ եք, որ մենք արդեն իսկ որոշակի քրեական վարույթներ ունենք, որ առանձին ուղղություններով բարձրաստիճան սպաների եւ հրամանատարների կողմից կատարված հանցանքները առերևույթ մենք հաստատել ենք եւ հենց այդ անգործությունը կամ գործողությունն է ըստ մեր գնահատման բերել տվյալ ուղղությամբ ձախողման կամ հարձակողական կամ պաշտպանողական ուղիղ մենք ունենք մեղադրանքներ, այս վերջերս նաև այս տարի մեղադրական եզրակացությամբ ուղարկեցինք նաև մեկ ուղղության վերաբերյալ քրեական վարույթը, որ մեր գնահատմամբ, վարույթ իրականացնող մարմնի գնահատմամբ տվյալ բարձրաստիճան զինվորականի գործողությունների արդյունքում ոչ միայն ձախողվել է հարձակումը, այլև հետագայում ամբողջ պաշտպանական շղթան մի ուղղությամբ ձախողվել է եւ ունենք կոնկրետ հետևանքներ։ Նույնիսկ պատերազմի արդյունքի վրա իմ կարծիքով մենք ունենք նաև մեծ քրեական վարույթներ, որոնք որ հիմա դատարան ենք ուղարկել, օրինակ դավաճանության դեպքեր ունենք, առանձին վերցրած պետական դավաճանության վերաբերյալ քրեական վարույթներ ունենք։ Հիմա մենք պետք է գնահատենք վերջնաարդյունքում, թե որքանով է պետական դավաճանությունը տվյալ անձի կողմից կատարած արարքը ազդել կոնկրետ ուղղության վրա հետևանքի առումով։